Բուհը ավարտող մարդը մասնագետ չի։ Հաստատ ավելի ճիշտ եմ համարում դրսից պրոյեկտներ բե։ Կարծում եմ պետությունը գիտության մեջ դեր չունի այս պահին։ Ես իմ էությամբ շատ խառը մարդ եմ, նույնիսկ օճառ եմ պատրաստել վաճառել։ Պատրաստ եմ այդ պրոյեկտի համար ինչ-որ բան բաց թողել։ Անձնական բրենդինգ ստեղ են հասկանում շատ շատեր ինչ է։ Կոնկրետ ծրագրավորողների պակասը շատ մեծ է։ Ողջույն, իմ հյուրն է Elon Agency-ի համահիմնադիր Տոմա Ավակյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես ստացվեց, որ տուրիզմի մասնագետը սկսեց հետաքրքրվել մարքեթինգով։ Ինչպես նշեցիք, ես հենց համալսարանային կրթությունս եղել եմ տուրիզմի ոլորտում, ռուսական պետական տուրիզմի սերվիսի համալսարանն եմ ավարտել։ Հետո դե երբ որ նոր ավարտած ես լինում, մի քիչ դժվարա չէ աշխատանք գտնելը ու որոշեցի ֆրիլանս տեքստեր գրել վաճառել advego.com կայք կար, կայքերի համար SEO տեքստեր էի գրում վաճառում, կարելի ասել, որ մարքեթինգի հետ առնչությունը առաջինը հենց այդտեղ եղավ, կոպիրայթինգի տեսքով։ Հետո երբ որ անցա արդեն աշխատանքի տուրիստական կազմակերպությունում, այդպես ստացվեց, որ տնօրեն ինձ ուղարկեց մարքեթինգային կուրսերի 4 մարքեթինգի Վահրամ Իրաքյանի, որպեսզի նաև պարալելնա, հա, զբաղվեմ տուրիստականի սոցցանցերով կամ այլ մարքեթինգային գաղափարներ կիրառենք տուրիստականը զարգացնելու համար։ Այդպես ինձ սպոնտան ստացվեց, դա պլանավորած չէր ու շատ ուրախ եմ, որ այդպես եղավ, որտեղ ինձ գտա հենց մարքեթինգում։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Peter Marker գրախանութ սրճարանին մեզ այստեղ հյուրընկալելու համար և ներկայացնեմ մեր հյուրին՝ միջուկային ֆիզիկոս, Webster ընկերության հիմնադիր տնօրեն, 4P1P ընկերության համահիմնադիր և Checkit ընկերության համահիմնադիր և գործադիր տնօրեն Հայկ Ավդիշյան։ Ողջույն։ Ողջույն։ Սերը ֆիզիկայի հանդեպ որտեղից առաջացավ ձեզ մոտ։ Ծնողներս ֆիզիկա ինստիտուտում են աշխատել ու մեծանալուց միջավայրը ֆիզիկան, միջավայրին ֆիզիկան շատ է աղել ու ուսուցիչս շատ մեծ ազդեցություն է ունեցել իմ վրա մասնագիտություն ընտրելու ու կարծում եմ ընդհանրապես մասնագիտություն ընտրելուց ուսուցիչների դերը շատ մեծ է, իրենց ազդեցությունը գերակշիռ մաս է կազմում, թե ինչ մասնագիտություն կընտրես։ Այդ որքան գիտեմ, աշխատել եք Kendall Institute-ում, ինչ աշխատանք էր դա։ Kendall Institute-ում գիտաշխատող եմ եղել մոտ 5-ից 6 տարի, Arial արագացուցիչի կառուցող թիմից եմ եղել, ուսանող ժամանակից ընդեղ եմ աշխատել որպես գիտաշխատող։ Ես շատ երկար աշխատել եք որպես ֆիզիկոս, ձեր դուք նշեցիք Arial արագացուցիչի կառուցման թիմի անդամ եք եղել, աշխատել եք 1 տարուց ավելի ֆիզիկա ինստիտուտի, արագացի ճառագայթների, տեսերական ճառագայթների հետազոտման կանոնում որպես փորձարար ֆիզիկոս, ինչու որոշեցիք մասնագիտությունը փոխել։ Տեսեք Լուսի ջան, սենց հարցը ֆինանսական հարցն է, հիմնական ու ամենակարևորը, ոնց որ որոշիչը հարցը սենց է դրված կամ դուրս գալ երկրից մասնագիտությամբ շարունակել կամ երկրում ուրիշ գործունեություն անել, ամենահոգեհարազատը, ամենամոտիկը մասնագիտությանը ՏՏ ոլորտն էր ու ծրագրավորումը որպես այնպես մասնավոր դեպք։ Հա, փաստորեն այդպիսի դեպքեր շատ չեն լինում, թե ուղղակի մարդիկ նախընտրում են դուրս գալ երկրից։ Չէ, երկուսն էլ կարելի ասել լինում են, կամ մարդիկ, որոնց համար այդքան էական չի երևի թե երկրում մնալը կամ մարդիկ, որոնց համար գիտությունը շատ ավելի կարևոր է, իմ որոշումն էր մնալ երկրում ու ստեղ փորձել ինչ-որ բան անել, ոնց որ դուրս գալու տարբերակը ծրացվում միշտ էլ կա։ Ընկերներ, մենք ձեզ համար հոյակապ նորություն ենք պատրաստել։ Սովորեր օնլայն ուսուցման նոր ծրագրի մեկնարկ է տվել։ Այն նվիրված է Telegram-ում առաջ խաղացմանը։ Խմբերի ձևավորումն արդեն սկսվել է։ Ինչու Telegram? Telegram-ի լսարանը գերազանցել է 1 միլիարդ օգտատերերի շեմը։ Այս տարվա ընթացքում Telegram-ի աճը կազմել է 63%։ Իսկ շատ երկրներում Telegram-ը ամենահայտնի մեսենջերների և սոցիալական ցանցերի եռյակում է։ Ինչ եք սովորելու, եթե անցնեք առաջ խաղացում Telegram-ում դասընթացը։ Առաջին՝ ստեղծել ալիքներ և զրոյից քիչ գումարով դրանցում հազարավոր հետևորդների ներգրավել։ Երկրորդ՝ Telegram ալիքներում պասիվ գովազդից ամսական $1,500-ից սկսած գումար վաստակել։ Երրորդ՝ խթանել այլ հաճախորդների բիզնեսը Telegram-ում և Telegram մարքեթինգի ծառայությունների մատուցման դիմաց ամսական մի քանի հազար դոլար վաստակել։ Չորրորդ՝ խթանել ձեր սեփական բիզնեսը և հաճախորդների հսկայական հոսք ներգրավել։ Անկախ նրանից, թե ինչով եք զբաղվում, շինարարական ամբարձիչների վաճառքով, թե գեղեցկության սրահով,
Telegram-ում ցանկացած բիզնեսի համար հաճախորդներ կան։ Դե իսկ հիմա ամենակարևորի մասին. Ինչպես է իրականացվում ուսուցումը եւ որքան այն արժե։ Ուսուցումն անցկացվում է ամբողջովին on-line, Telegram bot-ի ներսում։ Դուք կարող եք սովորել ցանկացած ժամի եւ ցանկացած վայրում։ Կուրսը բաղկացած է 7 վիդեոդասընթացից եւ 100 on-line թեստերից։ Աշակերտները networking-ի համար միավորվում են փոքր թիմերի։ Դասընթացի ամբողջական ուսուցումը միջինում տևում է 2 շաբաթ։ Իսկ արժեքը, ինչպես միշտ ծիծաղելի է։ Դասընթացի, առցանց թեստերի եւ թիմային աշխատանքի լիարժեք հասանելիությունը արժե ընդամենը $75։ Վճարումը միանվագ է։ Իսկ դասընթացին հասանելիությունը մշտական։ Կարող եք այն վերանայել, որքան կցանկանաք։ Ընկերներ, դուք կարող եք անվերջ հետաձգել եւ սկսելու համար հարմար ժամանակ փնտրել։ Սակայն ավելի լավ ժամանակ, քան այսօր, չի կարող լինել, քանի որ մենք չգիտենք, թե ինչ կլինի վաղը։ Այսօր դեռ հնարավորություն կա մտնել Telegram եւ այնտեղ ձեր ուրույն տեղը զբաղեցնել, ինչպես նախկինում Instagram-ում էր, բայց կգա մի պահ, երբ Telegram-ում բոլոր ուղություններով ներկայացվածություն արդեն զբաղված կլինի։ Եվ ուրեմն, հիմա ժամանակ մի կորցրեք, անցեք հղումով, սովորիր .online/telegram, մուտքի հնարավորություն ստացեք դեպի առաջին անվճար դասը, որը վերաբերվում է Telegram-ի հիմունքներին։ Գործեք։ Այ ինչով գրավեց ես մարքեթինգը։ Ինքը ես իմ էությամբ շատ խառը մարդ եմ, ասենք ասեմ, ու մարքեթինգն էլ պետքա դու մի ձևով չմտածես, հա, ինքը շատ բաներ այնպես ներառում, այսինքն համ պետքա կրեատիվ լինես, համ իմանաս թե հաշվարկն ինչա, համ կարողանաս ճկուն լինել, այսինքն այս պահին ինչը անհրաժեշտ է բիզնեսին, կարողանաս արագ որոշում փոխել նույնիսկ։ Այսինքն շատ-շատ է մեր ոլորտում լինում, իսկ այն ինչ որ դժվարություններ ճանապարհին, հա, մասնագիտական ոլորտ փոխելիս ինչ դժվարություններ եք հանդիպել։ Իմ մոտ շատ հայերեն ոնց պլավնի է գնացել այդ մասնագիտություն փոխելու պահը, ես այնպես դժվարություն, ինչպես ասած, չեմ զգացել, այսինքն այնպես էտապ-էտապ անցել եմ, դրա համար նո հա դժվարությունները իհարկե եղել են, ու այս ոլորտում գլխավոր ակտիվը հենց փորձն է, այդ երբ որ փորձ է եղել, այսպես գլոբալ ուր դժվարություն չեմ կարա ասեմ, էլի անկեղծ։ Իսկ այ ծրագրավորողի կարիերան ձեր ինչից սկսվեց։ Մի հատ վեբկայք պատրաստելով, ուղղակի հետաքրքիր էր ընկերներից մեկի համար վեբկայք պատրաստելը, ու դերից արդեն փորձեցի ավելի խորը ուսումնասիրել, չնայած որ մասնագիտությունի ձևներով ծրագրավորումով զբաղվում էինք, բայց մի քիչ ավելի գիտական պրոյեկտներ անելով, ոնց որ շատ հեշտ էր անցումը, շատ ծանր էր։ Խոսքը Web3-ի մասին է։ Կայքը, որ նշեցիք։ Չէ, կայքը առանձին, ինչ-որ մեկի համար կայք սարքելու, Web3 ընկերությունը վերջեր կսենք հիմնադրել, միջով Web3-ը հիմնադրել ենք 4P1P ընկերությունը, ֆիզիկ ընկերներով, նախկին գործընկերներով, ինքը ավելի շատ բիզնես պրոցեսների ավտոմատիզացումը անում արհեստական բանականության օգտագործմամբ, ու ֆիզիկան շատ ավելի մոտ է։ Իսկ Web3-ը ինչով է զբաղվում։ Web3-ը web studio-ն է, web կայքերի պատրաստում, online խանութների պատրաստում, web պլատֆորմներ ենք սարքում։ Checkit ընկերությունը դա հիմնականում տեղական շուկայում աշխատում, sysadmin outsource ծառայությունը մատուցում, հիմնադրել եմ մանկության ընկերությունս հետ, Դավիթի հետ, ու տեղական շուկայում տարբեր տիպի կազմակերպություններին IT ծառայություն ենք մատուցում, outsource ամբողջ ինֆրաստրուկտուրայի, համակարգիչների, ցանցի, սերվերների կառուցում ու սպասարկում։ Դժվար չէ կառավարել 3 ընկերություն, հա, չլինում, որ միջով պահի զգաք, որ չեք հասցնում ինչ-որ նախագիծ, չգիտեմ, ղեկավարել կամ ընդհանրապես իմ տեսակի համար շատ ավելի հեշտ է, որովհետև սովորաբար այդ ընկերությունները կամ նոր պրոյեկտները սկսում եմ ճիշտ գործընկերոջ հետ, որին հետագայում նաև, այսպես ասած, դելեգացիա եմ անում ամբողջ աշխատանքը։ Իմ համար հետաքրքիր է նոր process սկսելը, այսինքն այդ կրիզիս վիճակից դուրս գալու process-ը շատ հետաքրքիր է ու շատ հաճույքով եմ անում, հետագայում ճիշտ հաստիկներ ու ճիշտ դելեգացիա անելով խնդիրը թեթևանում է, ցույց մեծ հաճույքով եմ մասնակցում ու հետագայում էլի պլաններ ունենք, ինձ թվում է քանակը կբազմապատկվի։ Իսկ այն չոր նախագիծ, որի վրա այս պահին աշխատում եք։ Ունենք 2 նախագիծ, մեկը կլինի ամերիկական շուկայի համար product, ինձ կփորձեմ product-ի ոլորտում, որովհետև միջ հետ եղել է միայն outsource ընկերություններ,
ու մի հատ էլ շատ հետաքրքիր product նորություն կլինի տեղական շուկայում, չեքիտ ընկերության կողմից, նոր տեսակի ծառայություն կմատուցենք, դեռ process-ի մեջ է, ճակերտները չեն բացի։ Բացի marketing-ից նաև այլ տարբեր ոլորտներում եք, հա, եղել։ Մի քիչ եք պատմեք դրանց մասին։ Հա, ուրեմն այս պահին կարելի ասել marketing-ի հետ, digital marketing-ի հետ, հա, SMM-ի հետ կապած հատկապես ինչ գործառույթներ կա, ես դրա միջով անցել եմ։ Սկսած այդ նույն տեքստ գրելուց մինչև design, այսինքն graphic design-ը գնացի ժամանակին սովորեցի։ Target, այսինքն մի պահ կար, որ պետքա կողնորոշեի կամ graphic design-ի մեջ խորանայի կամ հենց marketing-ի։ Որոշեցի marketing-ի ինչի համար, որովհետև ես վաղուց երազել եմ, ուզել եմ իմ սեփական բիզնես ունենամ, իսկ երբ որ դու խորանում ես հենց marketing-ի մեջ ավելի շատ բիզնեսների հետ է սկսում առնչվել, այսինքն գրաֆիկ դիզայներ, ինչքան որ բիզնեսի հետ առնչվում ու մարքետոլոգ է, այդ երկու տարբեր, հա, շփման գոտիներ են։ Ու այս պահին իմ այդ փորձը երևի հիմա չկարողանամ նույնիսկ հաշվել, թե քանի բիզնեսների հետ եմ առնչություն ունեցել, միգուցե 100-ի հասնի, ու դա մեծ բագաժ է եղել, որ ինձ օգնել է 1 տարի առաջ արդեն իմ սեփականը սկսեմ, բայց դրանից զատ, այսինքն նույնիսկ օճառ եմ պատրաստել վաճառել, չգիտեմ, ինչ որ Instagram-ում մեջ եմ փորձել բացեմ, շոր վաճառեմ, այդ ամենը փորձ է եղել։ Այսինքն, հա, հետաքրքրությունը շատ-շատ են եղել։ Ինչ տվեց ձեզ ոլորտի փոփոխությունը, մասնագիտական ոլորտի փոփոխությունը։ Իրականում ոլորտի փոփոխությունը իհարկե ֆինանսական հարց լուծեց, նաև հնարավորություն տվեց ինքնադրսևորվելու, այսինքն նոր պրոյեկտներ անելու, նոր տեսանկյունից ինքս ինձ դրսևորելու, ու երևի թե ավելի հետաքրքիր է, իրականում չեմ փոշմանել։ Գիտության մեջ ելի մեծ հաճիքով մի օր երևի թե կվերադառնամ գիտությանը, բայց այս պահին իմ աշխատանքից հաճույք եմ ստանում ու շատ մեծ դրայվով առաջ եմ գնում։ Ֆիզիկան ինչով օգնեց ձեզ թվային աշխարհում։ Ֆիզիկան մտածելաձևա ձևավորում մարդու մոտ, այսինքն պատճառ հետևանքային կապի տրամաբանության ու այդ ամեն ինչի հիմքն է, այսինքն ընդհանուր մեր աշխարհի հիմքը ֆիզիկան է, ու եթե ասենց ամփոփիչ բառով ասենք, մտածելաձև։ Ինչ դեր ունի գիտությունը մեր պետության մեջ եւ ինչ դեր ունի մեր պետությունը գիտության մեջ։ Կարծում եմ պետությունը գիտության մեջ դեր չունի այս պահին, որովհետեւ մենք կորցնում ենք գիտությունը իրականում, իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց գիտությունը շատ մեծ դեր ունի պետության մեջ, որովհետեւ սկսած պետության հեղինակությունից միջև պետության տնտես միջև տնտեսություն, միջև ռազմաարդյունաբերություն, ամենտեղ, ու շատ սուր խնդիր է դրված, որովհետև այն սերունդը, որը ունակա ֆիզիկոս կամ գիտաշխատող կրթել, այդ սերունդը արդեն բավականին ծեր է։ Եվ ըստ ձեզ որոնք են այն քայլերը, որ պետությունը պետք է անի գիտության ոլորտը զարգացնելու համար։ Կարծում եմ պետք է առաջին հերթին օպտիմիզացիա անել, խնդիր ձևակերպել ու նոր սկսել խնդիրը լուծել, այսինքն հավաքել այդ խմբերը, օպտիմիզացնել, ստեղծել մի հատ մեծ ինստիտուտ, քանթե այդպես բաժանված մի քանի ինստիտուտներ կան, բավական շատ են, ստեղծել մի հատ մեծ ինստիտուտ, որի կողքին նաև դնել ՏՏ ոլորտը, այսինքն բիզնեսին զուգահեռ փորձել գիտությունը զարգացնել, բիզնեսը կարծում կկարողանա սնել գիտությանը ու ինչ որ կետից գիտությունը կգնի իր բնականոն ավտոնոմ ռեժիմը։ Իսկ ինչպես որոշեցիք, որ պիտի ձեր մարքեթինգային ընկերությունը հիմնեք։ Թեստի արդյունքում ուրեմն 1 տարի առաջ այս ժամանակները աշխատում էի Սրտեյեմ կայքում որպես մարքեթոլոգ, բայց ինչպես ասացի, անթատ ես փորձել եմ էլի կողքից բաներ, մեկ գործով չեմ զբաղվել երբեք։ Ասացի, լավ, այսքան մարքեթինգի մեջ փորձ ունեմ, մի հատ իմ Facebook-ի էջում թեստ անեմ, փորձնական հասկանամ, էլի իրոք պահանջարկը դե կար, դա ընդհանուր ոլորտը կա, եթե լավ մասնագետեր ղա, եթե լավ ծառայություն ածես, հաստատ էլի անգործ չես մնա։ Իմ Facebook-ի էջում post արեցի, որ հատուկ իմ ընկերների համար անվճար խորհրդատվություն կտամ սոցցանցերի, կտեսնեմ ինչ թերություններ կան, ինչ առավելություններ կան, ինչ կարելի է նոր անել, ու այնքան ցենց մեկնաբանություններ գնացի, ասի, всё, այս հաստատ համ անուն ունեի իմ շրջապատում արդեն ձևավորած, համ զգացի, որ կարամ, ու մինչև հիմա էլ, հա, իմ անունը այստեղ իր
Բան ուժն ունի, էլի։ Այն աշխարհը կարող է ինչ-որ դեր ունենալ գիտության զարգացման մեջ եւ ինչ դեր կարող ունենալ։ Իհարկե, կարա IT կամպանիաների մեծ մասը հնարավորություն ունի գիտական պատվերներ ընդունելու, բայց հնարավորություն չունի դրանք իրագործելու։ Մեծ խնդիր կա գիտաշխատողի ու բիզնեսի միջև շփման խնդիր կա։ Եթե այդ խնդիրը լուծվի ինչ-որ ձևով, ну, ինչ-որ մոդել մշակվի, որ այդ խնդիրը լուծի, կարծում եմ 2 միլիարդ այդ ավելի արագ տեմպով առաջ կգնան, քան առանձին-առանձին։ Փաստորեն մեզ պետք են մարդիկ, որոնք գիտությունը կկապեն թվային աշխարհին։ Ինձ թվում է այդ այն մարդիկ են, ովքեր գիտությունից տեղափոխվել են թվային աշխարհ, որտեղ երկու լեզվով էլ կարող են խոսան։ Մենք ժամանակին տես նախագիծ ունեինք, ուսանող տարիներից էինք, ոնց որ ուսանող տարիներից իդեա կար, որ կարելի է գիտաշխատողներին ու IT կամպանիաներին հավաքել մի, ասենց շագերտավոր ասած մի տանիքի տակ ու փորձել միջնորդ հանդիսանալ երկկողմանի աշխատանքի համար։ Բավական երկար մշակված ծրագիր էր, Երևանի ֆիզիկայի ինստիտուտի հետ համատեղ էին կարել, ինչ-որ կետից, ինչ-որ պատճառներով զրեացավ, շարունակվեց։ Եթե հիմա հնարավորություն ունենայիք, շարունակեք։ Այս պահին կարծում եմ իմ պրոյեկտներով այնքան զբաղված, որ դժվար թե դրան ժամանակ տրամադրեմ, կախված է մոտեցման լրջության աստիճանից, եթե պատրաստ եմ այդ պրոյեկտի համար ինչ-որ բան բաց թողել ու դրանով զբաղվել, բայց պետք է հասկանալ, որ ինչքանով է այդ ամեն ինչը լուրջ։ Իսկ ինչով է զբաղվում Elon Agency-ն։ Մեծամասամբ SMM ծառայություններ մացում, բայց ընդհանուր digital marketing ու image-ալուց Elon, որ ասենք, երևի շատերը չեն լսել, ինչի համար, որովհետև դեռ 1 ամիս առաջ rebranding արեցինք, մինչև այդ ուղղակի sense team-ով էինք, հա, աշխատում, ինչ որ ոնց ոչի վրա անուն էր որոշվել team marketing, այնքան չէր հնչում, ասենք, չէ, պետք է թե ծառայություն ենք, հա, մատուցում, պետք է մենք էլ համապատասխան անուն, branding եւ այլն ունենանք։ Որոշեցինք առաջ անձնական բրենդինգով, հա, զբաղվենք։ Իմիջալուց ես էլի պոստերի մարդկանց մեկնաբանությունների արդյունքում հասկա, որ անձնական բրենդինգ ստեղ չեն հասկանում շատ-շատ ինչ, հա։ Դա սեփական բիզնեսը չի, դա հենց մարդու անձի առաջ խաղացումն է։ Այսինքն, երբ որ մարդ հենց իր անձը առաջ է տանում, թե մեդիայում, թե օնլայն հարթակում, հա։ Որքանով է զարգացած Հայաստանում։ Հայաստանում, որ ասեմ, շատ չէ, բայց կան, այսինքն նույն բլոգերները, ինֆլուենսերները, հենց իրանք անձնական բրենդով են, հա, աշխատում։ Ու իմ պասուտի անձնական բրենդը կարա լինի քիչ զարգացած ու շատ զարգացած, ու ինքը անվերջ է, հա։ Կարաս հիմա հայկական շուկայում հայտնի դառնաս, հետո անցնես այլ շուկաներ ներգրավելու։ Շատ պրոֆեսիոնալ լայնամասշտաբ չէ, չեն զբաղում, հիմնականում օրինակ նույն բիզնեսմենները կարան իրենց Facebook-ի էջում ակտիվ լինեն կամ LinkedIn-ում, շոր գրառումներ անեն սպոնտան, բայց այնց տեղ կա զարգացնելու, հաստատ կա։ Իսկ դուք հայկական շուկայի համար եք աշխատում միայն։ Այս պահին մեր մեծամասնությամբ հաճախորդները ստեղից են, դեռ մտածություն ունենք ռուսական շուկայի վրա ակտիվ դուրս գալ, բայց այսպես անդադ ինչ-ինչ պատճառներով չի ստացվում ու այս պահի դրությամբ principi ուրախ եմ, որ չի ստացվել, որովհետև այն պայմանավորվածությունները, որ չինեմ մի քանի ամիս առաջ կարայինք ունենայինք պրոյեկտ բերեինք, հիմա կամ ընդհանրապես ձեռք չեր տալու, կամ պետքա գնի բարձրացում դինել, որ արդեն հաճախորդին ձեռք չեր տալու, այս պահին արդեն Ամերիկայի ուղությամբ, Ամերիկա-Եվրոպայի ուղությամբ ենք էլի մտածում, բայց Հայաստանն էլ իհարկե։ Մեր հաճախորդները այս պահին 90%-ը Հայաստանից են։ Որպես 3 ընկերության համահիմնադիր եւ նաեւ հիմնադիր, ձեր կարծիքով ինչ խնդիրներ կա հիմա թվային աշխարհում, միգուցե մասնագետների պակաս ունենք կամ կրթությունը։ Մասնագետների առելի պակաս ունենք, կարծում եմ մոտ երևի թե միջով 5000 մասնագետի պակաս կա, բայց եթե խնդիրը ավելի ճիշտ ձևակերպենք, կրթության դառնա հարցը գալիս է նրան, որ կրթություն կազմակերպելու պակաս ունենք, այսինքն բուհը ավարտող մարդը մասնագետ չի, բուհը ավարտող մարդը ֆունդամենտալ մտածելակերպ է սովորում, ֆունդամենտալ ինչ-որ բաների հետ իրապետում, բայց չի կարողանում անցնի միանգամից աշխատանքի։ Տեսեք, մի մասնագետ պատրաստելը, որը որ ինքը պատրաստա արդեն աշխատի, բավական թանկ է նստում։ Այսինքն մի հատ մոդել կա, եթե այդ մարդկանց այդ կամպանիաները այդ ամենի այդ հարկ վճարեն, այդ ֆինանսի փոխարեն
ու կենտրոնացված կրթություն կազմակերպի, այսինքն բույից հետո մի հատ էլ կրթություն անցնեն, մասնագիտական ու անցնեն աշխատանքի, կարծում եմ այդ խնդիրը կարելի է լուծել։ Խոշոր ֆիրմաները փորձում են իրանց խնդիրը լուծեն, այսինքն ինչ-որ կրթական կենտրոնների հետ են համագործակցում կամ իրանց կրթական կենտրոններն են բացում, իսկ փոքր ֆիրմաների մնում է այդ տեղից օգտվելը, ուրիշ տարբերակ չի մնում կամ զրոյից կրթել մեր համար աշխատող։ Փաստորեն բուհում, բուհի կրթությունը բավարար չէ աշխատանքին։ Բավարար չի ու նույնիսկ շատ դեպքերում, ասենք ասեմ, նեղ մասնագիտական կրթություններ, նույն կիրառական մաթեմատիկան, վետենա պոլիտեխնիկի, նույնիսկ դեր ավարտելուց հետո խնդիր կա մարդկանց միջով 6 ամիս, նայած մարդուց 6 ամսից մի տարի, որ ինքը կարողանա աշխատաշուկայում օգուտ տալ կազմակերպության։ Իսկ առհասարակ ծրագրավորող դառնալու համար բուհ ընդունվել պետք է, թե կարելի է ինքնակրթությամբ զբաղվել, հիմա շատ-շատ ծրագրեր կան, չէ՞։ Եթե խոսում ենք ծրագրավորման մասին, իհարկե պետք է, ֆունդամենտալ մաթեմատիկական ուղղվածությամբ կրթություն է պետք, իսկ եթե խոսքը գնում է նրա մասին, որ մարդը կոդեր, ասենց այդ երկուսի իրարից տարբերվող բաներ են, ուղղակի կոդեր լինի, իհարկե կարելի է ինչ-որ լեզու սովորել ու ինչ-որ գործունեություն անել, բայց IT ոլորտը ընդհանուր ինքը այնքան լեն է, որ պարտադիր չի բոլորը ծրագրավորումը սովորեն։ Այնտեղ կա project management, այնտեղ կա business analytics, տարբեր ուղղություններ կա, իսկ ծրագրավորումը ավելի ցանկալի է սովորեն մարդիկ, որոնք որ ֆիզիկա-մաթեմատիկական ուղղվածություն ունեն կամ գոնե դրամաբանությունը ուղղակի աշխատանքը ավելի մաթեմատիկական է, քան բնագիտական։ Կոնկրետ ի՞նչ մասնագետների կարիք ունենք հիմա, կան տենց ինչ-որ կոնկրետ թվեր կան, հիմա չեմ կարա թվերը հստակ ասեմ, թվեր կան, բայց հենց կոնկրետ ծրագրավորողների պակասը շատ մեծ է ու երևի թե անթատ պրոցեսը կլինի, անթատ կարիքը կլինի։ Իսկ ի՞նչ նորություններ ունի Elon Agency-ն։ Նորություններ, դե ես այստեղ ապագայի պլաններ, ապագայի պլանները Եթեմ ասում, երևի սոտեկի դուրս կանք արտասամեն շուկա, որտեղ իմ նաև գերնպատակներից մեկն է նայել, որ դրսից գումար բերեմ այստեղ։ Այսինքն հա, այստեղ մենք մեր համար էլի գործ կա, հաստատ կաշխատենք, փողնել կգա, բայց նո էկոնոմիկայի համար ընդհանուր, թե չեկերն են ավելի բարձր, հաստատ ավելի ճիշտ եմ համարում դրսից պրոյեկտներ բերել, հետո այն ես ընթացքում հասկացա, որ մի ուղղությամ գնալ է, այդքան էլ ճիշտ ինչ չի համար, որովհետև երբ որ դու մի շուկայի վրա ես կենտրոնանում, օրը մի բան է փոխվում, նա ոնց որ ռեզերվա, ինչ որ պադուշկա էլի ունենաս, այդ պահն էլ կա։ Իսկ փորձ ունեք դրսի հետ։ Ես ռուսական շուկայում հա փորձ ունեցել եմ, հենց այդ Advego-ն, այսինքն նույն եղել է ռուսերեն տեքստեր գրել վաճառելու։ Տուրիստականի շրջանակներում իհարկե ունեցել եմ փորձ արտասահմանյան պարտներներ հետ, այսինքն այդ էլ կա էլի, որ հասկանում ես, թե որ երկրն ինչն է, Անգլիայի հետ, նույն Ռուսաստանի հետ կամ եվրոպական երկրներից ինչ ձև պետքա, ինչ աշխատելա ոչ ունեն մարդիկ, այսինքն հա, ընդհանուր փորձ կա։ Շատ լավ։ Կա ինչ-որ բան, որ Elon Agency-ի մասին կուզեիք պատմել մեզ, ներկայացնել, չգիտեմ, ինչ product ունեք կամ։ Հա, ես երևի հիմա կցանկանամ հատուկ offer անել ապրիլի ընթացքում, ովքեր ինձ Facebook-ով գտնեն, Տոմ Ավակյան կարող եք post տալ, հաստատ կգտնեք, ինձ անձնապես գրեք, որ այս հոլովակից եք, հա, տեսել offer-ի մասին, եւ հիմա չեմ ասում, փակագծերը չեմ բացում, ինչ offer-ի մասին է խոսքը, բայց եթե ունեք business, business-ը գործում է կես տարի եւ ավել, եւ ունեք 5 աշխատակից, դուք կարողանաք օգտվել այդ offer-ից, այն ասում է, это предложение, от которого невозможно отказаться, այդ կարգի offer ունեմ, ոնց որ ինձ անպայման գտեք, գրեք։ Շնորհակալություն։ Չեմ ուզում բացեմ, որ ինտրիգան պահեմ, էլի։ Եվ վերջում, ի՞նչ խորհուրդ կտաք այն մարդկանց, որոնք ուզում են իրենց մասնագիտական ոլորտը փոխել, օրինակ ինչպես դուք, բայց տատանվում են, վախենում են։ Երևի թեստը, հա, նախ ներքին զգացողությունը, հա, այսինքն իրոք դուք դա ուզում եք, թե չէ, կամ որտեղ է ձգում, թեստը, անընդհատ փնտրտուկները, նու ես իմ փորձով կարամ կիսեմ, երբ սոցիալի այդ ինդիվիդուալ հարցը ամեն մեկի մոտ մի ձևա դա լինում, ես միանգամից չեմ արել, այսինքն իմ մոտ էտապ-էտապ է եղել, դրա համար ասես, այսպես դուրս գլոբալ ինչ-որ դժվարություն չեմ տեսել։ Մի հատ թեստ արեք, եթե տեսնեք ստացումը, պահանջարկը կա, այդտեղ գումար կա, ուրեմն անցեք ի գործ։
Լսեք, ես 29 տարեկանում եմ սկսել ծրագրավորումով զբաղվել, ընդամենը 6 տարում կարողացել ենք միջին չափի 3 ընկերություն հիմնել, ոնց որ ասում է, վախենալու բան չկա, երբեք ուշ չի, ուղղակի պետք է գործել, առանց վախենալու ուղղակի պետք է գործել. Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հետևորդներ, կոմենտներում կարող եք գրել, թե ինչքանով էր հաղորդումը ձեզ համար հետաքրքիր, նաև եթե ձեր մեջ կան մարդիկ, որոնք փոխել են իրենց մասնագիտությունը, գրեք, թե որ մասնագիտությունից դեպի որ մասնագիտություն եք փոխվել և ինչքանով եք հաջողել այդ ընթացքում։ Շնորհակալություն հաղորդումը նայելու համար, հաջողություն։